Այս սարը հազիվ բարձրացավ, տենանք, այստեղ ինչ ենք կարողանում գտնենք։ Ընկանք այս անմարդաբնակ կղզի ու այդ լոտկեն է ծակվավ, հիմա ոչ մի բան եմ որ չունենք, չգիտեմ, մի կերպ բարձրացա այս սարը, եկեք տենանք, թե այստեղ ինչ կարանք գտնել։ Չիվո։ Էս ինչ ա։ Դու մի րոպե, մի րոպե։ BMW M4։ Օրալ ստեղ նայեք։ Դե եկեք գնանք։ Օր այս անմարդաբնակ կղզում ո՞վ ա բերել էս ավտոն։ Հո, давай խոտ տանք, նայենք խոտի արդյոք կընկնի, թե չէ։ Օ, մի անգամից։ Օրո, տզից։ Ձենը, ինքը։ Նու ժողովուրդս, այսօր մենք կտենանք, արդյոք մեքենաներով Skypod, BMW, Mercedes ու տարբեր մեքենաներ կկարողանանք արդյոք իջնենք այս սարի վրայից ու հնարավորինս, արդեն մենք սկսեցինք, հնարավորինս քիչ ջարդենք մեքենաները։ Դե ինչ, ու տենանք արդյոք հնարավոր կլինի նենց մեքենա, որ մարդը ողջ դուրս գա մեջից։ Դե ինչ, մենք սկսեցինք, իսկ դու բաժանորդագրվիր, դիր քո լայքը։ Так, всё, ժողովուրդս։ Давай, օրո, կոտողած։ Օպ, օպ, կամաց։ Ու կոմերում գրեք, օրո, անպայման, ինչ եք սիրում, Mercedes թե BMW, որը։ Օրո, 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 գազ եմ տալի, գազ եմ տալի, ես ինչ եմ անում։ Չէ, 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 չէ։ Որի։ Բաջոս, շատ լավ ա։ Շատ լավ ա, ես ավելի վատ էի պատկերացնում։ Օրո, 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 չէ, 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 կալոսների վրա։ Վարի գնաց այս ավտոն։ Չրփում են աջ ու ձախ։ Օրո լը մոտորը։ Օրո, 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 գլորվում ա այն, որ մոտորը դեռ աշխատում ա, հա։ Կանգնի։ Կանգնի, չընկնես ջուրը։ Բա սենց անենք, որ չթողանք ընկնի ջուրը։ Դե թողանք։ Всё։ Քշում արա։ Քշում ա այն որ։ Ավտո չկա, այն որ սաղ ջարդավ վրեն ինչ կար արտաքին։ Դաժե մեջից է նայեք, սաղ ջարդավ, չնայած մոտորը տեղն ա, ինձ թվում ա, որ կալոսները տեղը լիներ, մի այլ կարգի կքշեր էսի։ Մենակ կալոսներն ենք շեշտը մտել ա, բան ա եղել, չի քշում։ Նու, էս էլ մեր BMW-ն։ Դե ինչ եղած, անցանք մեր հաջորդ մեքենային։ Դե ժողովուրդս, հաջորդը մեր մոտ գելիկն ա։ Հələ մի հատ ստեղ նայեք։ Արա այն որ չկա սենց գույն։ Որ հələ մի հատ սալոնը զգացեք, օրո, օրո լստե։ Էս միակ ավտոն ա, որ ոչ մեկ չի կարա ասի, որ էս ավտոյին մեկը կարա բան ասի։ Ну вот։ Դե ինչ աս, հիմա կփորձենք մեր շատ սիրելի Եաշիկը, արդյոք ինչ կարգի կծխի էս ավտոն, կտեսնենք հիմա։ Ну ինքը մի քիչ օֆրոադի, մի քիչ որն ա օֆրոադի ավտո է, դրա համար հուսանք պատվածի չի անի։ Օպա։ Իջնում ենք, չնայած էս սարում որ մի օֆրոադի ավտո, արա ուզում էի ուրիշ տեղ իջնեի։ Այնի, այնի, տորմոզ, տոր, արա գազ եմ տալի։ Էլի նույն տեղով ա իջնում տզեց ու վարի էս անգամ ավելի վատ եղավ։ Կորցրել ենք մի հատ կալոս հետևի ձախը։ Չէ, աջը։ Կորցնում ենք մոտորը, չգիտես ինչի։ Ա, ցխավ, ինչի։ Ու ստեղ նայում ենք, որ հանկարծ չգնա ինքը մտնի ջրի մեջ։ Օ, даже ես էս բանով չա, օրո լստի։ Օրա քշում ա։ Կալոսը Արա քշում էր։ Ժող տեսակ։ Այն որ քշում էր, օրո նայեք, ոսկի էս կարգի ավտոն քշում ա։ Արա էդի просто չգիտեմ, հրաշք։ Ну вот, հա, հրաշքներ կապված են այս ավտոյի հետ։ Ну ладно, դու բաժանորդագրվի, մենք անցանք հաջորդ մեքենային։ Գրի մեկնաբանություններում, թե հաջորդը ինչ մեքենա փորձարկենք։ Դե ինչ, գնացինք։ Դե ինչ եղած, քանի որ սրանից առաջ մեկը եղել էր BMW, իսկ մեկը Mercedes, բնականաբար այս մեկն էլ լինելու է Audi։ Դե ինչ եղած, մենք այս պահին կտեսնենք, թե Audi-ն իրեն ինչպես կդրսևորի այս բանի սարի վրա գնաց դրիֆտներով բանով մտնում ենք ու աշխատում ենք ժամանակից շուտ չծխել ու ես այն կողմով եմ ուզում այս անգամ իջնենք։ Չէ, չէ, գնաց։ Գնաց։ Բայց դե ոնց որ ավելի հարթ ճանապարհ կա, հա։ Դոկ կոլոսը ծխեց։ Կանգնի, կանգնի, կանգնիր։ Դեկ, ուր թռավ, թռավ, որ այս ինչ ուդարներ ա ուտում են, որ վար է գնում։ Ահա կանգնավ։ Ну, եթե նախորդ երկուսի մեջ մարդ լիներ, հաստատ մեռել էին, բայց սրա մեջ ինձ թվում է կարող է գլուխը խփած լիներ մի անգամի տեղը մի երեք անգամ։ Բայց որ էսի ավելի քիչ ջարդավ, դի փաստ է։ Ճիշտ է, չի քշում։ Կալոսները մտել են ժեշտի մեջ։ Բայց պրինցիպի ժողովուրդս ավելի քիչ է ծխել։ Ну, ладно, անցանք մեր հաջորդ մեքենային։ Դե ինչ ժողովուրդս, մենք արդեն ունենք մեր Lamborghini Aventador-ը, այո։ Ու ժողս այս անգամ մենք փորձելու ենք մի ուրիշ տակտիկա, մինչև վերջ գազ տալ ու ինչքան հնարավոր է հեռու թռնել։ Հնարավոր է այդ տակտիկայով մենք կարանանք ինչ-որ մի բանի հասնենք։ Քանի որ սրա արա, չէ, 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 ահա։ Քանի որ սրա մոտորն էլ են, որ շատ հզոր է, արագություն է բացում շատ կարճ ժամանակահատվածում, մենք հնարավոր կարանանք ինչ-որ բանի հասնենք։ Դե, մեկ, թզոց։ Արա, սրա ռուշնան որն էր, ես տենց էլ չճոգի։ Լավ, ոչինչ։ 1, 2, 3։ Գնաց։ Ոյ, քչե։ Ոյ, չէ, չէ, տակտիկան չաշխատավ։ Ну, ինձ թվում է, այս ավտով անիմաստ է փորձել հանգիստ անցնել, որովհետև ինքը վայրկյանակը, նայեք, լավաշ դառավ, լավաշ։ Սրա մեջ եթե մարդ լիներ, ուժը չգիտեմ, մեռած կլիներ, բայց հələ ուդարները շարունակվում են։ Սրան ձեռ չեմ տալու, եթե գնաց ընկավ ծովը, ծովը ընկավ։ Նայեք, ուժը կախեց տեքստուրները։ Ուղիղ ծովը։ Օպա, ու ահա որ խորը տեղ։ Ну, ժող։ Вот։ Ստե եթե մարդ լիներ, լավ մարդ էր։ Լավ ժողովուրդս, անցանք մեր հաջորդ մեքենային։ Դե ինչ ժողս, հաջորդ մեքենան մեզ մոտ այսենց ինքը ոստիկանական մեքենա է, ու ժողս ես էս եմ վերցրել, որովհետև ինչքանը որ ես տեղյակ եմ, այս ոստիկանական մեքենաները լինում են հատուկ բրոնի, որ ավելի ուժ ջարդեն, ավելի ձիգ լինեն ու արդյոք տենանք այս մեքենաները կարողանան անցնել կոնկրետ այս մեքենա։ Դե ինչ, առանց երկարացնելու ես ուզում եմ փորձենք ու այ այս կողմով իջնենք մենք ու հնարավորինս դանդաղ։ Տեք, դեռ ոչ միտեղ չի ջարդվե ասելուս ժամանակ, բայց ահա, ոնց որ թե ժող ստացվում է մեր պլանը։ Ոյ, չէ, կալոս մինուս։ Օրո, ցախավ։ Ցախավ, մի այլ կարգի։ Էսի ավելի վատ ցախավ, բայց նու ժող։ Դավայ թող կանգնի։ Չի կանգնի էսի։ Նու եթե ստեղ մարդ լիներ, ինձ թվում է դժվար ինքը ողջ մնար, մանավանդ կուզովում։ Մոտորներ տեղ խփեց։ Էս կողից հարված ունի, վարորդը հաստատ սաղ չէր մնա, բայց էս մեջինը ինձ թվում է հնարավորություն ունեին ապրելու հնարավորություն կունենային ոնց է չլիներ։ Ну вот, էս է սենց ծխավ, իմ պատկերացումները լրիվ ուրիշ էր, որ քիչ կծխեր, բայց մենք ունենք դեռևս երկու մեքենա փորձարկելու։ Իսկ թե որոնք են դրանք, կտեսնեք, նայիր վիդեոն ու կտեսնես, քեզ շատ է դուր գալու, որովհետև սրանք կայֆոտ ավտոներ են։ Եվ հաջորդը մեզ մոտ Offroad Plus մեքենա։ Այս մեքենան նախատեսված է հենց սարերի համար։ Տեսնենք արդյոք ինքը արդարացնի իրան, թե ոչ։ Գնել, թե չէ։ Լավ, давай։ Այ, այստեղից է ես կուզեմ իջնեմ։ Օպա։ Ոյ, քյալի գնաց։ Վարի զապասկեն թռավ։ Զապ մոտորը խփեց։ Մոտորը խփեց։ Օրո տակից, օրո կալոսը թռավ։ Ջրերը երցրեց։ Օրո կալոսը թռավ։ Օրո կալոսը։ Տրակապ էս ավտոն։ Ինձ անհարմար պահի զանգում են։ Вот։ Ну շո, եթե ստեղ մարդ լիներ, եկեք մի րոպե նայենք։ Չգիտեմ, չէ, աչքիս այդ վերևից գլխին ուդար կերած կլներ, ու թե արդյոք դրանից հետո սաղ կմնար, թե չէ, կիմանան բժիշկները, ես ինչ իմանամ։ Եվ մեր վերջի լեգենդարնի մեքենան, որի շնորհիվ մենք հնարավոր է կարանանք անցնենք։ Գնացինք։ Առաջին իսկ հայացքից սովորական ավտոբուս, որը ահա որ դանդաղ է, ընդհանրապես շանսեր չունի։ Բայց երբ ես կամերան տեղափոխեմ, մի րոպե, այսենց, մենք տենանք, որ ստեղ կա երկու հատ ռեակտոր, որը էս սրան տալիս են 300 կմ/ժ արագություն։ Այս եքա մեծ ուշածանր մեքենային, ավտոբուսին տալիս են 300 կմ/ժ արագություն։ Իսկ մենք հիմա կփորձենք այդ ռեակտորների միջոցով կկարողանանք արդյոք անցնել այ էս, նու, հասնել ներքև շատ քիչ ջարդուխուրդ անելով։ Միացրինք ռեակտորները ու թռանք։ Չէ, չէ, չկպնե լղճվավ։ Որ ռեակտորը նայեք, մտել է տակը։ Դառավ լավ ա շրող, ով ա ուզում։ Որ վարի գնաց։ Բայց իմ պատկերացումները ուրիշ են։ Давай մի հատ է փորձենք, եթե գիտենք, որ վարի գնաց։ Այ մամա ջան։ Կարա այդ կողմից պեչի խոսքի։ Օր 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 օր։ Սկի այս կողմից։ Հա։ Գնացինք։ Oh my god, քիթը քսեց։ Չէ, դառնում է լավաշ։ Так что Вот։ Դե ինչ ժողովուրդս, այսօր այսքանը ձեզ հետ էր Ալբերտը, բաժանորդագրվեք, դրեք ձեր լայքերը, կհանդիպենք շուտով, պականեր։